Եթե երկնքից քարեր ընկնեին, Հալեպի կանայք դրանից ջեմ կստանային, ասում է սիրական պատերազմի տարեկից Դունյան. 1980-ին Իրան-Իրաք պատերազմի ժամանակ կողմերը դադարեցնում են կրակահերթը, որովհետև բոլորը նույն հաղորդմանն են սպասում. Իսկ պատերազմ չտեսած ֆրանսիացի տղան իմանում է կատալոնացի նկարիչ Խոսեփ Բարտոլիի մասին, որը տեսել է պատերազմ համակենտրոնացման ճամբար ու սիրել է Ֆրիդա Կալոին. Հոկտեմբերին կայացավ ռեանիմանիա փառատոնը, մենք առանձնացրինք պատերազմի մասին պատմող ֆիլմերը. Ինչ առավելություն ունի ձեռքով նկարած պատերազմը։ Գուցե գրաֆիկական պատկերների հետ նույնականացվելը ավելի բարդ է, քան իրական մարդու, իսկ տարածությունը հանդիսատեսի ու էկրանի միջև ավելի մեծ է։ Արդյոք անիմացիան միշտ եղել է պարզապես զվարճանքի համար։ Նո, անիմացիան այդ բանը տալիս է հնարավորությունը ավելի պայմանականորեն ցույց տալ, հա, համ ցավը, համ ուրախությունը ու չթիրախավորվել հետո, որտեվ երբ որ դու մարդ ես ցույց տալիս, շատերը իրանց հետ նույնականացնում են ու սկսում են չհամաձայնվել դրա հետ։ Մեր հայկական անիմացիաները երբեք զվարճանքի համար չեն եւ երբեք մանգական չեն եղել, բայց քանի որ ուրիշը չի եղել, մենք մեր երեխաներուն ասենք ցուցադրել ենք դրանք։ Ազդանշան ֆիլմի հեղինակ Սեպիդե Ֆարսիի աշխատանքներն Իրանում չեն ցուցադրվում։ Հիջաբով խստադեմ կանայք եւ ընդհատված մանկությունը հիշեցնում են ինչ-որ բան։ Մարջան Սատրապիի Պերսեպոլիսը Ֆիլմերի ամենահայտնի տվյալների բազաներից մեկի IMDb-ի կայքում ազդանշանը նկարագրվում է այսպես. Ինչպես դա արեց Մարջանե Սատրապին 2007-ին ստեղծված Պերսեպոլիսում, Սեպիդե Ֆարսին անիմացիայի միջոցով հեռավորություն է ստեղծում, դարձնելով ֆիլմը պակաս դժվարամարս։ Անիմացիան իրոք ապահովություն է խոստանում։ Սայրանի դիտումից հենց Անսիում, հենց Երևանում, առաջին դիտումից հանդիսատեսի մեծ մասը լացելով եւ հուզված դուրս է եկել այդ վտանգը զգալով։ Բոլորը լացում էին, ոչ թե որտե միան հուզված էին, որտե այդ անաբահովությունն էր, որ իրենց հուզում էր։ Ողբերգական ֆիլմեր անիմացիայում էլ կան, ուղղակի մեզ չեն հասնում, որտե փառատոնները միշտ դրանք անտեսում են որպես անհույս ֆինալ ունեցող բաներ, բայց շատ կան։ Տենց հեղինակներ կան, որ մենակ տենց այդ թեմաներով են անում։ Մահ որ բոլորիս վերջը դա է եւ այլն։ Կան տենց ֆիլմեր։ Ուղղակի իրանք չեն դուրս գալիս էկրան շատ անգամ։ Ֆիլմերից մի քանիսին իրենց Facebook-յան էջերում ու հոդվածներում անդրադարձան կինոքննադատները։ Իր ուժգնությամբ ու ներգործությամբ հանճարեղ Պերսեպոլիսի արժանի հետնորդ ու նույնքան տագնապային ազդանշանը փափուկ բասկաթորներից մեզ տեղահանում է հարավային Իրանի Աբադան նավահանգիստ, որտեղ 15-ամյա օմիդի հետ միասին փոխվում է նաև մեր կյանքը առնվազն 100 րոպեով, այն պահից, երբ բակային ֆուտբոլային խաղը ընդհատում է իրաքյան հրթիռակոծությունը։ Խիստ գույներով պատերազմող Աբադանից հանդիսատեսը տեղափոխվում է տաք գույներով պատերազմող Հալեպ։ Հեքիաթներից մեջբերումներն ու հղումները ավանդազրույցներին թույլ են տալիս մոռանալ պատերազմի մասին ու տեսնել ուղակի ընտանիք, որն ուզում է ապրել։ Այս շարքում էր նաև Խոսեփ ֆիլմը, որտեղ պատերազմը հիշողություն է։ Իսպանիայի ղեկավար Ֆրանցիսկո Ֆրանկոյի ֆաշիստական ռեժիմի Ֆրանսիայի համակենտրոնացման ճամբարում ապրած օրերի ցավը Խոսեփը ամոքում է մատիտի, թղթի եւ ճամբարի պահակի օգնությամբ։ Խոսեփի պատմությունը շատ տարիներ հետո նույն պահակի իր մահամերձ պապի սենյակում գտնում է մի երիտասարդ տղա։ Խոսեփի կտավներում գլխավոր գույնը կարմիրն է։ Կարմիրն էլ ուղեկցում է դեպի մեկ այլ ֆիլմ՝ Ինա Սահակյանի Ավրորայի լուսաբացը։ Այդ ֆիլմը փաստավավերագրական կինո է, բայց մի պահ, եթե կուզեք հետ նայել այդ ֆիլմին եւ հանեք անիմացիոն բաժինները, չեմ ասում, որ անհետաքրքիր կլիներ, բայց այդ արձագանքը, որը ստացել էր, այսօր դա չէր ստանա։ Միակ տարբերակը ցեղասպանության մասին խոսալ այնպես, որ դա մարդու ուղեղի համար կամ զգացմունքային աշխարհի համար փոքրի շատ ամբռնելի լինի, դա հենց անիմացիան էր, որովհետև հենց դաժան տեսարանների մասին խոսելիս, հա, անիմացիան ամեն դեպքում մի տեսակ կանտեսնել պատադնում հանդիսատեսի ու էկրանի միջև։ Մի հասկանում ես, որ իրականություն է, բայց միևնույն ժամանակ նայում ես իրեն ոնց որ այդ պատի միջով։ Իսկ ցավի մասին շատ ավելի թեթև ու հերվից պատմում է Ժնայրա Մուրադյանի Կուտակային ամպերը։ Ես նկարելով կարող եմ անել կինո։ Նկարիչ լինելով կարող եմ ֆիլմ անել։ Դա է իմ առավելությունը։
animația e aravelițun, în samar de ea. Kinoi mi-e scurgă. Statul meniat, nu stați, am mesen, nici ori mătcova ta înțelea. Noi ne scocim și pe ce gnel de ea, după o să ne care le ta meniat. Կուտակային ամպերին փառատոնի ընթացքում անդրադարձավ կինեմատոգրաֆիստների միության նախագահ Հարայիկ Մանուկյանը։ Ֆիլմի սկզբում հնչող աճ, ձախ, մի քանի սերնդի ծանոթ հրահանգավորում հիշեցնող բառերն անգամ կարմիր պագոնավորների 70-ամյա գործողությունների պատկերավորմամբ խոսում են մի ամբողջ կարմիր էպոխայի մասին, որի զոհերից էր նաև կինոն, այդ թվում և Փարաջանովյան, և Դովլաթյանական, և Փելեշյանական ու Խաչատրյանական, և գուցե մի քանի սերնդի։ Բայց թեմա ես վերցնում ամբողջ ֆիլմի համար։ Իմ համար դա անկեղծ չի, որտեվ կյանքը մենակ դա չի։ Ես ուզում եմ կյանքի մասին անել ավելի շատ, քան թե ինչ-որ կոնկրետ առանձին թեմայի։ Երբ որ ֆիլմ ես անում, դու ինչ-որ երաշխիքան տակ ես անում սցենան։ Ոչ թե լսում ես, այլ ինքը քո մեջ հնչում է, տենց չեմ հնարում, տենց է։ Ես այդ չեմ կարող գրել այդ երաժշտությունը, բայց այդ ռիթմը, որ ներսում կա այդ երաժշտական, մեկ-մեկ պոեզիա է վելա լինում, լինում է Մանդելշտամ, լինում է Պաստերնակ շատ անգամ, տարօրինակը ռուսալեզու, ու Չարենց, հայերից մենակ Չարենցն ու Քուչյակն են, որ մտնում են այդ բանը։ Պատերազմի մասին խոսելու շատ ձևեր կան, փառատոնի ֆիլմերն էլ միայն պատերազմի մասին չէին, բայց անիմացիան ամեն ինչի մասին խոսելու ավելի մեծ տարածություն է ստեղծում։